Կորոնավիրուսի վարակի հաստատված դեպքերի թիվը Հայաստանում ավելացել է 39-ով, կազմելով 571, այս պահին փաստացի բուժվող 537 հիվանդ կա, 31 քաղաքացի բուժվել է։ Այսօրվանից սահմանվում են տեղաշարժի նոր, ավելի խիստ սահմանափակումներ։ Աշխատանքի կարելի է գնալ միայն գործատուի տեղեկանքով, դադարեցվել է հանրային տրանսպորտի գործունեությունը։ Նախագահ Արմեն Սարգսյանը ստորագրել է քաղաքացիների տեղաշարժը հեռախոսազանգերի շրջանակ հասանելի դարձնելու օրենսդրական փաթեթը, որն 3 ուշ երեկոյան ազգային ժողովում ընդունվել է երկրորդ և վերջնական ընթերցմամբ։ Եթե վարակագրի և այլ անձի մեկ զանգնու տեղակայման վայրը համընկնեն, արտակարգ իրավիճակների նախարարությունը կկապվի նրանց հետ։ Արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանը նշել է, գաղտնալսելու հնարավորություն չի լինելու, հավաքված տվյալները կոչնչացվեն։ Շիրակի մարզի դպրոցներին Շիրակ ֆուտբոլային ակումբի կողմից հատկացվել է 150 համակարգի չերավար ուսուցումն ավելի մատչելի դարձնելու նպատակով։ Համակարգիչները տրամադրվելու են մարզի այն դպրոցներին, որտեղ նույն ընտանիքից սովորում են 3 և ավելի երեխաներ։ Գյուղացիական տնտեսությունները և փոքրումիջին ձեռնարկություններն արդեն կարող են դիմել աջակցության համար։ Էկոնոմիկայի փոխնախարարն ընդգծել է, վարկը տրամադրվում է միայն անկանխիկ միջոցով և կարող է ծախսվել վարձակալության, աշխատավարձերի, հարկերի, հումքի, կոմունալների վճարների ուղղությամբ։ Տարակուսանքի առաջացնում այն, որ լարվածության սրացումը տեղի ունենում այն ժամանակ, երբ համաշխարհային հանրությունը համախմբված պայքարեմ ուղում կորոնավիրուսի պանդեմիայի դեմ։ ՀԱՊ գլխավոր քարտուղարը մտահոգություն հայտնել Հայաստանի և Ադրբեջանի սահմանին տեղի ունեցած միջադեպի առնչությամբ։ ԱՄՆ-ի կոնգրեսական Ֆրանկ Փալոնը կոչ է արել ընդլայնել ԱՄՆ-ի ռազմական օգնությունը Հայաստանին և անհապաղ դադարեցնել Ադրբեջանի ռազմական օգնությունը Հայաստանի և Արցախի դեմ Ադրբեջանի նախագահ Ալիևի ռեժիմի շարունակական գրոհների պատճառով։ Ապրիլի 14-ին Արցախում տեղի կունենա նախագահական ընտրությունների երկրորդ փուլը, որտեղ կպայքարեն նախկին վարչապետ Արայք Հարությունյանն ու արտաքին գործերի նախարար Մաս Իսմայլյանը, իսկ նորընտրիչ խորհրդարանում ներկայացված կլինեն 5 ուժեր։ Գազպրոմ Արմենիան մտադիր է դիմել հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովին հուլիսի 1-ից որոշ սպառողների համար գազի գինը 36%-ով բարձրացնելու հարցով։